Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է բարձրացի։ Լարված իրավիճակ ճակատին վրա։ Երևանը փակվի փոխանցած ականապատաշտեր 8-նոր դեղեկամացյան։ Ֆրանսիան հակաֆաշիստական թիմատրության առաջնորդը։ Լուրեր չավախքեն։ Մենք ենք մեր դեղանունները։ Հայ շախմատիստ Իրանի միջազգային մրցաշարին հաղթող։ Բանթալիս Մտեփքել Ստեփանակերտի մեջ։ Արևելյան Հայաստանի Պաշտպանության նախարարությունն կհայտնեն, որ 13 փետրվարին ժամը 05:30-ին սկսած փակվի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքեր են կրակ են բացած ներքին հանդին հատվածը դեղագայված հակական թիրքերի ուղղությամբ, ինչին հետևանքով նախնական տվյալներով հակական կողմը ունի 4 զոհ և 1 վիրավոր։ Պաշտպանության նախարարությունը հանդես կգա լրացուցիչ հաղորդագրությամբ։ Փակվի ականաձերծման գործակալությունը կհայտնի, որ Երևանը փոխանցած է ականապատաշտերի 8-նոր դեղեկամացյան, խոսքը բռնազատված Արցախին դարաշներու մասին է։ Սակայն գործակալությունը կնշե, որ դեղեկամացյանները ստուգ չեն և կընդգրկեն նախկին շփման քիչին դարաշներու տվյալները, ատոն հիմնականը կընդգրկեն բռնազատված Քարվաճարին շրջանի մռավլենաշղթային շուրջ ականապատված տարածքները։ Հիշեցնենք, որ հունվարին վերջ Հայաստանի Հայաստանի ազգային անվտանգության ծառայության հայտնած է, որ Արցախին տարածքը գտնվող ականապատաշտերու մասին 8-նոր դեղեկամացյան աշխատանքային խողովակներով փոխանցվեն ադրբեջանական կողմը։ Նշված է, որ ԱՏՕ-ի գլորենակները փոխանցվում միջազգային գործընկերներուն։ Ազգային բանակին ես միացած եմ իբրև գամավոր և այժմ կմեռնեմ հաղթանակի նպատակներուս մեկ այլ չհասած։ Մահվան պահին ես կհայտարարեմ, որ չունեմ ադելությունը գերմանացի ժողովրդին կամ որևէ ուրիշի նկատմամբ։ Միսակվանության 2-րդ համաշխարհային պատերազմի տարիներում եղած է ֆրանսիական հակաֆաշիստական թիմատրության առաջնորդները մեկը և ղեկավարած ՀՊՏ-ի խումբը, որը համադրված է հիմնական Հունգարիան, Ռումինիան և Լեհաստանի ներկայացած զինվորներով։ Խումբի անդամները շատերը եղած են հայեր և հրեաներ։ Մանուչյան ծնած է 1906 թվականին Արևմտյան Հայաստանի Թուրքհայաստան Ադիաման քաղաքը և վերապրած հայերու ցեղասպանությունը։ Անոր ծնողները սպանված են ցեղասպանության ատեն, որ Փերգը խնամեր Լիբանանի մանկատան, այնուհետև եղբոր հետ հասած է Ֆրանսիա։ Երկրորդ համաշխարհային պատերազմի մեկնարկային երբ փանթարկված է ապա ազատարձակված, ինչեն երբ միացած է դիմադրության շարժման գլխավորող երիտասարդ հայերեն գազումված չոքատմը։ Մանուշյանի և անոր մարտիկներու իրակորցած հարցակումները կարևորված են անորահուն, ինչպես և թեմոյի կազմակերպության շարքերը, այնպես էլ նացիստներուն համար։ Անհեարված է Կարմիր Պաստարը Հաբեգիշնոյի ցուցակինի մեջ, որի մեջ նշված եղած է որպես խումբի հազգին առաջնորդ։ Մանուշյան ցրփակալված է նացիստների կողմէ և ենթարկված մահապատժին։ Չավախքի մեջ կարմրոկին դեպքեր են գրանցված։ Վաչյան գյուղի մանկապարտեզը փակված է կարանտինին պատճառով, մանկապարտեզին սաներու մոտ կարմրոկ է գրանցված։ Մինչև 16 փետրվարի նախադպրոցական հայաստատությունը ժամանակավոր կարանտին է սահմանելու։ Գյուղին մանկապարտեզը փակված է Չավախքին հանրային առողջության կենտրոնին հրահանգավ, նախադպրոցական հաստատությունների մեջ երկու երեխային մոտ կարմրուկ է գրանցված, երկու երեխաները նույն ընտանիքին են։ Ինչպես կհայտնեն նախաքաղաքի հանրային առողջության կենտրոնային, այլ երեխաների մոտ կարմրուկ դեռ չի հայտնաբերված։ Արևմտյան Հայաստանի մեջ Խարբերդի նահանգին ակնքաղաքեն փոքր հեռավորությամբ դեպի արևել 20-ին Սուրբ Սարգիս բարձր լեռամոտակայքը գտնվող Ծորակ գյուղանունը արտասանական ալափոխմամբ Թուրքիայի հետ հարցուցած են Սորախ։ Գարսին մարզին Կաղցվանի շրջանը Սարեղամիջ գյուղաքաղաքային 30 կիլոմետր հեռավորության արևմուտք նյութական հեռավորությամբ Խորասանեն արևելք Խորասանի Քավարակի սահմանին վրա եղածի Թահանան գյուղը, որը մինչև 1988 թվական Փելինի պայմանագրին կնքումը գմտներ, Արևմտյան Հայաստանի Գարի նահանգի Խորասանի Քավարակին մեջ թուրքերը հարմարեցուցած են իրենց արտասանության և այլափոխած են Սթահան։ Արևմտյան Հայաստանի մեջ Գարին քաղաքեն 12 կիլոմետր հեռավորությամբ դեպի հյուսիս Կարնոս Շամփլջակ Շամբուդին Սիսարավյան կողմը գտնվող Թիթաղ գյուղին անունը, որը նախկին եղած արքիպիսկոպոսանիստ անոնք ցարտուցած են Ստավուկ Սիթավուկ։ 1985 թվական թուրքերու կազմակերպած հակական գործողություններու ժամանակ ամբողջ Կարինին Քավարակը միայն Թիթաղ գյուղերն էր, որը գրցավ ինքնապաշտպանական հերոսական թիմադրության ցույց տալ եւ այժմանակ փրկվել գործորած են։ Լիաներարտ քաղաքը ավարտված է շախմատի միջազգային մրցաշարը։ Հայաստանի գավաթիչ Ռադիկ Աբրահամյան դարձած է բեխումբին հաղթող 11 նավոներին վաստակելով 10 միավոր։ Ռադիկ 176 գիտով փայլաված է միջազգային վարգանիշ։ Մրցաշարի նախումբը գրոս մաստեր Լևոն Փապուջյանին հնարավորեն վաստակած է 6 միավոր, ես բաղացած է 5-րդ հորիզոնականը։ Հայկական պատմամշակութային ժառանգության յուրացման և ոչնչացման ադրբեջանական պետական մակարդակը վանդալիստական քաղաքականությունը բռնազատված Արցախի մեջ գշարունակ երկրաչափական պրոգրեսիա և աճիլ։ Հայկի մշակույթի օբուցմեն Հովի Գավանեսովն այս անգամ կհանձնագրի Ստեփանակերտի մեջ վանդալիզմի դեպքերու մասին։
Ադրբեջանական Real TV ալիքն YouTube-յան հարթակը 4 փետրվարին հրապարակեց տեսանյութ բռնազատված Ստեփանակերտեն։ Տեսանյութի նախնական ուսումնասիրությունը ցույց կտան, որ Ստեփանակերտին հեղկմյան թաղամասը գտնվող Սուրբ Հակոբ եկեղեցին խաչը հանված է։ Կբացակայեն նաև փակը գտնվող խաչքարը։ Հետագայն տեղեկատվության պարագային հանդես կգան քավալյալ հրապարակմամբ եկեղեցին հիմքերը տրված են 2005 թվական սեպտեմբերին, իսկ կառուցման աշխատանքները ընթացած են շուրջ 1.5 տարի, մինչև 2007 թվական 6 մայիսին։ 6 փետրվարին թիմադեդին օգտատեր Մխիթար Ղարաբեդյան հայտնած է, որ Facebook-յան օգտատեր Ռաֆիկ Մեհդիվեն իր էջը բռնազատված Ստեփանակերտեն հրապարակած է հերթական տեսանյութը, որը մեջ կբացակայի Ադմիրալ Իսակովին կիսանդրին։ Ղարաբեդյան հավելեց, որ այդ մասին նաև հրապարակված է Telegram-յան ալիքը։ Համապատասխան հաշտադրումներ են պարզեցին, որ նշված տեսանյութը Ռաֆիկ Մեհդիվ հրապարակած է 30 հունվարին։ Այդ տեսանյութը ակնհայտել է, որ Ստեփանակերտի Ադմիրալ Իսակովին փողոցը տեղադրված հերոսին կիսանդրին եւս դարձավ Փակվի կողմի պետական մակարդակով իրականացվող մշակութային ցեղասպանության զոհ։ Ստեփանակերտի մեջ տեղի ունեցած հերթական վանդալիզմի մասին հազանգեց Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության հանրային խորհրդին ՀԿ նախագահ Սերգեյ Շահվերդյան։ Ֆեյսբուքյան իր էջը հրապարակելով ադրբեջանցիներու կողմեն քանդված Ալեքսանդր Միասնիկյանին նարզանի լուսանկարները։ 9 փետրվարին նա Telegram-յան ալիք հրապարակեց փռնազատված հադրութի մեջ տեղի ունեցած հերթական սրբախոսության լուսանկար։ Արցախին հադրութի պատմական թիզակին տարածք օկուպանտին կողմեն պղծված հադրութին զուբարություն եկեղեցին փակը գտնվող վանականների մեկին տապանակարը։ Այս ամենը ես մեկ անգամ գաբացուցել, որ Փակվի ռեժիմի կողմեն Արցախին պատմամշակութային ժառանգության վերջացման քաղաքականությունը պետական մակարդակով քաղաքականություն է։ Լրավ արդին կունկնդրին երկ թամզարը արփին կատարմամբ մացեք բարյավ։